Իմ լավ ընկեր, իմ բարեկամ, այնքան շատ չարչարանք տեսար, սրտումդ այնքան ցավ էր կուտակվել, որ քո հոգուն էին վերքերը դիպել։ Դու այնքան բարի և այնքան զորեղ, կարծես ժայռ լինեիր, լեռ լինեիր հզոր, դիպեց քո սրտին մի դավի փամփուշտ, բայց դու մնացիր հավերժ կանգուն։ Երկնքում աստղերը շատ քիչ էին, ընկեր, Տերը քեզ դարձրեց մի աստղ փայլող, որ յուրահատուկ հզորությամբ վերևից նայես ու լինես հպարտ։ Ախր դու ինչու թողիր գնացիր, աշխարհի առաջ հաղթած կանգնեցիր, հիմա սերունդներ քո գործով կրթում ու քո մասին եմ ես նրանց պատմում։ Իմ լավ ընկեր, իմ բարեկամ, անցել է արդեն 1 տարի կյանքից, երբ դու մոռացար լոկ ամեն ինչ ու գործերդ թողիր կիսատ։ Անցել է արդեն 1 տարի կյանքից, բայց իմ վերքերը դեռ թարմ են ու թաց, չեն չորանում վերքերը խոնավ, չեն սպիանում հետքերն իմ տակ։ Այնքան բարի էիր, այնքան անկեղծ, պարզ ու մաքուր էր քո հոգու հայելին, որը պատրեցիր ծովով զայրույթի ու խորտակեցիր չարին դավադիր։ Դու սյուն էիր և հսկա մի ժայռ, որը չգիտեր պարտվել անգամ, Հայաստանոտ էր քո հոգու խորքը, հայրենիքով էր սնվում քո սիրտը, և դու շրջեցիր ողջ աշխարհով ու վերջում հայրենիքը դու գրկեցիր, եկար քո երկիր և արարեցիր, մարտական ոգով դու պայքարեցիր, ու հայրենիքի գրկում կրկին կարոտն էիր զգում դու հայոց հողի, և հիմա այսօր դու հայի զավակ, հայրենի հողին դու դարձար ծառա, փարվեցիր ամուր, գրկեցիր հողդ և այդ ցավերը տվիր քո ազգին, գրկեցիր հողը քո հայրենի ու հավերժացար, գնացիր մեզնից, ու հայրենիքի գրկում դու նորից կարոտ զգացիր, հողիդ փարվեցիր և հայոց հողին ամուր գրկած թողիր մեզ ճամփին կարոտով լցված։ Դու սյուն ամրոց էիր անպարտելի, դու հայուհի ես ոգով արի, դու իմ բարեկամ, սերունդը պիտի քո մասին կարդա ու ոգի առնի։